Սուրբ Զատկիտի տոնին Տաթևի վանքը մարդաշատ էր։ Հիսուս Քրիստոսի սուրբարության տոնը աշխարհի տարբեր անկյուններից համախմբել էր հայերին։ Բոլորը շնորհավորում էին միմյանց ասելով. «Քրիստոս հարյավ իմեռելոց» և պատասխանում. «Օրհնյալ է հարությունը Քրիստոսի»։ Մենք այդ օրը դիմավորում ենք շատ մեծ խանդավառությամբ։ Ես շատ եմ ուրախանում, թեկուզ երեխաների հետ միասին։ Առավոտյան Տաթևի վանքում սուրբ պատարագ մատուցվեց, արարողությունից հետո օրհնվեց վանքի բակում բացված սեղանը և սկսվեց հավկիտների մրցույթը, ապա սիրո ճաշ մատուցվեց։ Ամենամեծ տոնն է տաղավարտումներից, որը մեզ համար գրավական է մեր քրիստոնեության, որ ամենչի անկմանը կա վերելք, եթե մենք զղջում ենք, ապաշխարում ենք, և գնում ենք իր ճանապարով, ապա Քրիստոսի հարությունը մեզ համար հույս է և հաղթանակ է բոլոր պարականներին։ Տիկին Լարիսան Աբխազիայից է, առաջին անգամ է Հայաստան եկել, Զատկի տոնին է մասնակցում, ասում է իրենց մոտ բոլորովին այլ կերպ են նշում, հիմա Աբխազիայի հայերին պատմելու շատ բան կունենա։ Գնում ենք ավելի շուտ խաչը, տանում են գերեզմանոցներն են գնում, ընդեղ նստում են, սեղաններ են կցում, գերեզմանոցներում ամեն ինչ, ուրախ ենք, որ այսօրվա ուրը Հայաստանում ենք, Տաթևում ենք։ Կեսօրին Տաթևի վանքի բակում ազգագրական երգի պարի կատարումներով հանդես եկավ Վարքայոց ավանդական ազգագրական պարի խումբը, գեղեցիկ անակնկալը բարձր տրամադրություն էր հաղորդել հավաքվածներին։ Որոշեցինք Զատիկը այստեղ տանել Տաթևի այս սուրբ կամարների ներքո, Հայր Սուրբը նաև ողջունեց մեր ծրագիրը։ 1-2 կատարումից հետո Տաթևի վանքում հանդիսատես չկար, բոլորը միացել էին խմբին, շուրջ պար կազմել, ազգային պարերը սովորում էին խմբի հետ միասին կատարում։ Ազգային մշակույթը չգիտես ինչի բարձրացել է բեմ ու բեմից հանդիսական, որը ես այդքան էլ չեմ ընդունում ու գրեթե բոլոր ազգագրությամբ զբաղվող մարդիկ, ովքեր որ ես ամեն ինչը գիտեմ, որ սա բեմի չի, սա պետք է լինի այսպես ժողովրդի շրջանում, բոլորը մասնակից պետք է լինեն, ծապտվող գրեթե չպետք է լինի, այսինքն բոլորը անխտիր, փոքրից մինչև մեծ լինում են մասնակից։